նրանից, որ նա անհայրենիք։ Իկոնյայի հովիտների ձինը ստեց ու վեր կացավ ուրիշ հայրենիքների վրա արշավելու, մինչև էսօր դեռ չի իջել ձիուց։ Այն օրվանից, որ մերկացրեց իր սուրը ժողովուրդները կոտորելու համար, մինչև էսօր դեռ պատյան չի դրել։ Եվ իր արյունոտ ձեռքը զարկեց Սուրբ Գերիմաստության Այա Սոֆիայի տաճարի պատին, մինչև էսօր դեռ չի մաքրվել սուլթանների արյունաթաթախ ձեռքը։ Թուրքի վրա էլ չեն կարող հույս դնել և հույս չեն դնում։ Ոչ կոտորածներից ազատված հայ ժողովուրդը, ոչ անվերջ կոտորածներին ու հարստահարություններին հանդիսատես օտարները։ Նա պատասխանատու է հայ ժողովրդի ծով արյան ու մարդկության պատմության առաջ, և տեղ չկա խուսափելու։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, և մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, և այդ նպատակի անունն է հաղթանակ։ Aliyev the aggressor. Ես եմ լինելու ձեզ հետ միասին, հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Հաղթանակը բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Եկել եմ արյան կանչով Մոսկվայից, երկրորդ օրը իմացել եմ, որ պատերազմը սկսվել է, ու թռել եկել եմ որպես կամավոր իմ ազգին ծառայելու, իմ ազգի հետ կրվելու, մինչև վերջ, մինչև հաղթանակ։ Մասնագիտությամբ վիրաբույժ եմ, բայց այստեղ գտնվում եմ որպեսզի հոգեհայր կարգավիճակում։ Խաղաս այստեղ ծառայում է, և այն բոլոր դիրքերը, որտեղ որ գործողվում է իրենց գումարտակը, ես իրենց հետ մասնակցել եմ այդ բոլոր գործողություններին, և մասնակցում եմ այժմ այս բնակավայրում, որտեղ որ գտնվում ենք։ Նաև տեղեկություն ստացանք, որ վիրավոր են բերում, զուգահեռ մեր գործողությունների նաև կատարում են մի մասնագիտական պարտքս։ Բոլորը ոսկի տղերք են, ոսկի աղջիկներ են, ամեն մեկը անձնավորություննա կայացած, շատ խելացի, այսինքն իրանք բոլորն է կայացած հաջողակ մարդիկ են, որոնք կարային
ընդհանրապես այդպես չլինեին որպեսզի որի կարգավիճակում, բայց չէին կարա որպես որովհետև իրանց տեսակը չէր թույլ տա իրանց լինել ան մասնակից այն ժամանակ, երբ որ ազգը տալիս է կյանքում այ կռիվ։ Մաղթում եմ մեր ազգի համբերություն, մեր տղաների եւ այստեղի գյուղացիների, այս սահմանը պահող գյուղացիների ոգիները բարձր են, հաղթելու ենք, Աստված մեզ հետ է, Աստծո աղոթքներով գնում ենք առաջ։ Հիմա մեր ամենագլխավոր նպատակը ամեն ինչքան հնարավոր է շուտ համախմբվել, հասկանալ, որ ինչքան թույլ լինես, այնքան երկարաձգվելու է, այնքան վատ է լինելու քո համար, ինչքան ուժեղ լինես, այնքան սաղ ամբողջ աշխարհը քեզ հարգելու է։ Я защищаю свою родину, мою семью. Ракетами тут. После этого из самолета бомбы спустили тут. А после этого шариковые бомбы сбросили, чтобы если люди вышли бы помочь, всех убили. Кто-то здесь погиб уже? Тут были и раненые, и убитые. Это наши. Это ничего. Это вчера случилось, да? Они интенсивно продолжали тут бить уже несколько дней. Но вчера уже добили своего. Там три операции были в это время тут. Ну, часов 10 утра. Не только не сюда, вот в гору попали. Попали. В поселок попали. Можно сказать, это тоже каждый день. Перемирения нет никакого. Пока еще не слышно никакого. Наш враг мусульмане, короче. Вы видели Шуша, эту церковь, что сделали? Это что значит? Что обозначает это?
что я плевал на вашу христианский народ. Не так. Тогда они хотят сказать. Их надо наказать, если они хотят войной решить этот вопрос. Так и мы сделаем, да. Что нам осталось делать? Остается делать. Придется воевать. Если противник войну хочет, придется воевать. Пускай будет последняя война. Пускай меня не будет, но пускай это будет последним. Чтобы мои внуки, мои дети больше войны не видели. Это запись автомобильного видеорегистратора. Машина припаркована в центре Степанакерта. Где-то далеко звучат разрывы, а спустя несколько мгновений тихая улица превращается в ад на земле. Это обстрел кассетными боеприпасами. Международными конвенциями они запрещены. Тем не менее, власти Нагорного Карабаха неоднократно заявляли о применении именно этого типа вооружения. Эта женщина, спасаясь от бомбежек, даже не успела одеться. Степанакерт уже... Там очень красиво было, очень хорошо. А сейчас ничего нету, ничего. Все. Крест – это меч. Да? Христос сказал, что мечом ты должна свою святыню, за святыню стоять, да? И мы это взяли. Знаете, я тоже воевал, сказал. Я знаю, что это. Когда мы воевали, были азеры. Не были таких техник. Если двух азеры ты убил, все, бегут. Они такие. Если они умели воевать, почему Турция там, почему головорезы там? Мужская война была, не сейчас, да? У кому денег есть, он техника покупает, то стреляет. А что вам больше всего запомнилось на войне? Ну, сердце. Не улыбнется. Сердце дрожнет. Твоей руки нет. Как у них хлеб ушел. Իմացեք, որ հայ ժողովուրդը եւ Հայաստանը մի որևէ աղետյալ չէ, այլ մի բարձր աղետյալ, որ առողջանալով շատ բան ունի տալու մարդկությանն ու աշխարհին։ Հետևաբար ձեր գործը լոկ մարդասիրությունով չի սահմանափակվում, այլ դա մի ծառայություն է, որ անում եք քաղաքակրթությանը եւ մարդկությանը։ Վերկաց եղբայրի, երկս կիսեմ քեզ հետ, Վերկաց եղբայրի, ցավը կիսենք մեկտեղ, Սառած մարմնիդ ես հուր կտամ, Իսկ երգերին թևեր կտամ, ու քեզ Տանեմ մեր սարերով ու քեզ, տանեմ մեր լեռներով
ցույց տամ երկինքը մեր մասիսը ալերում տունը հայրենի մեր տունը վերկաց եղբայրիմ նոր օրն է արթնացել վերկաց եղբայրիմ նոր կյանքն է շունչ առել կապույտ երկնի անմար արքան անտառների կանաչս կան իսկ ես տանեմ մեր սարերով իսկ ես տանեմ մեր լերներով ցույց տամ երկինքը մեր Massisa alerum tuna Hayreni mer tuna Veşkat yeghbayrim Zangere chenlrel veşkat yeghbayrim Mer yerkh cheng grel Kisat yerkit nor toghtelem Կիսատ զարկիտ նոր զարկ ծուլեմ Ուկ ես տանեմ մեր սարերով Ուկ ես տանեմ մեր լերներով Ցույց տամ երկինքը մեր Մասիսը ալերում տունը